Հաշտարարությունը վեճերի լուծման արագ, արդյունավետ և քիչ ծախսատար հնարավորություն է։ Վերջին մեկ տարվա ընթացքում պարտադիր հաշտարարության ներդրման արդյունքում կարող ենք խոսել բավականին արդյունավետ ելքերի մասին, մասնավորապես միջին ցուցանիշի համաձայն մոտավորապես 28%-ից ավելի դեպքերում կողմերը կարողացել են հասնել հաշտության համաձայնության և վեճը լուծել ավելի կառուցողական եղանակով։ Նշվածի շնորհիվ նաև ծանրաբեռնվածությունն է թեթևացել դատարանների և կողմերը կարողացել են պահպանել երկարաժամկետ համագործակցության հնարավորությունները։ Հաշվի առնելով նշված հաջողությունները պարտադիր հաշտարարության ոլորտում, նաև այս պահին մշակվել է նոր նախագիծ, որի շրջանակներում նաև աշխատանքային որոշ վեճերով, հատկապես անհատական, նաև կոլեկտիվ որոշ վեճերով հաշտարարությունը կարող է դառնալ պարտադիր, ինչը կարծում ենք կարող է ապահովել ավելի արագ վեճերի լուծման հնարավորություն գործատուների և աշխատողների համար, ինչը բխում է երկու կողմերի շահերից։